Ուշադրություն. Ուշադրություն. Տիկնայք եւ Պարոնայք. Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան. Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, հայոց բանակի փառապան զինվորներ եւ սպաներ, Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, Արցախի Հանրապետության մեծարգո նախագահ Վեհապարտեր, ուղիղ 100 տարի առաջ այս օրը 1918 թվականի մայիսի 28-ին հայ ժողովրդի պատմության մեջ տեղի ունեցավ աննախադեպ մի իրադարձություն։ Մեր իրականության մեջ առաջին անգամ հիմնադրվեց պետություն, որտեղ Իշխանությունը պատկանում է ոչ թե թագավորին, ոչ թե իշխաններին, այլ իշխանությունը պատկանում է ժողովրդին, քաղաքացիներին, եւ այդ պատճառով այդ պետությունը կոչվեց Հանրապետություն, Հայաստանի Հանրապետություն։ Ու քանի որ մեր ժողովրդի պատմության մեջ նման բան նախկինում երբեք չէր եղել, այդ պետությունը կոչում ենք նաեւ Առաջին Հանրապետություն։ Իր պատմության մեծ առաջին անգամ հայ ժողովուրդը ոչ թե հպատակ էր, այլ քաղաքացի, ոչ թե ծառա էր, այլ տեր, եւ սա ճակատագրական շրջադարձ էր։ Իհարկե, դա առայժմ միայն իրավական կարգավիճակի փոփոխություն էր, բայց այս կարգավիճակը հայ ժողովուրդը ոչ թե նվեր ստացավ ինչ-որ մեկից, այլ նվաճեց քրտինքով ու արյունով։ Բաշապարանում եւ Սարդարապատում տարավ իր պատմության փառահեղ հաղթանակներից, ջախջախելով թուրքական զորամիավորումներին, եւ այդ հաղթանակի թագն ու պսակը դարձավ առաջին հանրապետության հռչակումը։ Հերոսական այս ճակատամարտերի պատմությունը աներևակայելի է։ Ինչպես այդ ինչպես կարողացավ ցեղասպանության ենթարկված, սրիքաշված, թալանված ու ոչնչացման եզրին կանգնած հայ ժողովուրդը հաղթել թուրքական բանակին, արդյոք դրա համար կային սոցիալ-տնտեսական, ռազմաքաղաքական նախադրյալներ։ Ոչ, եւ երիցս ոչ, պրագմատիզմի Եվ սառը հաշվարկի տեսակետից հայ ժողովուրդը չուներ հաղթելու ոչ մի շանս, ոչ մի հնարավորություն, բայց մենք հաղթեցինք, որովհետև սթափեցնող մի արթնացումով հասկացանք, որ մեր էությունը անապատներ քշվելն ու կոտորվելը չէ, որ մեր երակներով հոսում է Մեսրոպ Մաշտոցի արյունը, մեր երակներով հոսում է Արտաշես արքայի արյունը, Մեր երակներով հոսում է Վարդան Մամիկոնյանի արյունը։ Հայ ժողովուրդը հաղթեց, որովհետև իր պատմության վերջին 400 տարում առաջին անգամ հույսը դրեց ոչ թե ուրիշների, այլ ինքների վրա։ Հայ ժողովուրդը հաղթեց, որովհետև հասկացավ, որ ազգային պետությունն է ինքնության ու արժանապատվության միակ երաշխիքը, որ մեզ քաղաքացիներից պատկանող պետությունն է միայն, որ կարող է ապահովել մեր իրավունքը, մեր անվտանգությունն ու ապագան։ Մենք հասկացանք, որ ազգային որևէ երազանք հնարավոր չէ ի կատարածել առանց պետություն ունենալու, ինքնիշխանություն ունենալու, անկախություն ունենալու, եւ անկախ պետությունը յուրաքանչյուր ազգային երազանք
ի կատարածելու առաջին անհրաժեշտ նախապայմանն է։ Հայ ժողովուրդը հաղթեց, որովհետև ուներ Արամ Մանուկյանի պես նվիրյալ առաջնորդ, ով պատրաստ էր ոչ թե զոհել և վայելել իշխանության բարիքները, այլ կրել զերկանքներ և զոհվել հանուն սեփական ժողովրդի, ով պատրաստ էր հանուն իր ժողովրդի կռիվ տալ մինչև կյանքի վերջին վայրկյանները։ Հայ ժողովուրդը հաղթեց, որովհետև ուներ այնպիսի զորահրամանատարներ, ինչպես Թովմաս Նազարբեկյանը, Դրոն, Մովսես Սիլիկյանը, Դանիել Բեկ-Փիրումյանը։ Հայ ժողովուրդը հաղթեց, որովհետև որոշեց հաղթել։ Հայ ժողովուրդը հաղթեց, և դրանից հետո հայ ժողովուրդը հաղթել է բոլոր այն դեպքերում, երբ որոշել է, որ պետք է հաղթի, երբ հավատացել է ինքը իրեն, իր մտքին, իր բասկին, իր անցյալին և ապագային։ Սիրելի բարեկամներ, սա է մեր ժողովրդի հաղթանակի բանաձևը։ Մենք հաղթել ենք և հաղթելու ենք բոլոր այն դեպքերում, երբ որոշենք հաղթել, երբ մեր հույսը դնենք մեր և ոչ թե ուրիշների վրա, երբ չընկնենք որևէ դժվարության առաջ, երբ սիրենք, անսահման սիրենք մեր հայրենիք ու միմյանց, երբ չփորձենք մեր նեղ անձնական շահերը կապել սեփական ժողովրդի և պետության վզին, երբ յուրաքանչյուր քաղաքացի գիտակցի, որ Տեր է սեփական երկրում, ոչ թե հպատակ, և տիրով ճայց զգացումը իրավունք չէ միայն, այլև պարտականություն, այլև պարտավորություն, երբ հայրենիքի ամենանկյան վերաբերվենք խանդաղատանքով, երբ մեկս մյուսից վերաբերվենք հարգանքով, համբերությամբ ու արժանապատվորեն։ Հենց այսպես Սարդարապատի հաղթանակից ուղիղ 100 տարի անց 2018 թվականի ապրիլ մայիսին հայ ժողովուրդը տարավ իր հերթական փառահեղ հաղթանակը, սեփական իշխանությունը հաստատելով սեփական հայրենիքում։ Այդ հաղթանակը նույնքան անհնար էր թվում, և շատերը միջև օրս հարց են տալիս, թե ինչպես դա պատահեց և ինչու։ Պատասխանը հետևյալն է. հայ ժողովուրդը հերթական անգամ հույսը դրեց իր և ոչ թե ուրիշների վրա։ Հայ ժողովուրդը հավատաց ինքը իրեն, վստահեց իր ուժերին և ապագային։ Հայ ժողովուրդը պիտի հաղթեր, որովհետև իր երակներում հոսում է Սարդարապատի ու Բաշ-Ապարանի հերոսների արյունը, Արամ Մանուկյանի արյունը, Թովմաս Նազարբեկյանի արյունը, Մովսես Սիլիկյանի արյունը, Դանիել Բեկ-Փիրումյանի արյունը։ Սիրելի ժողովուրդ, առաջին հանրապետությունը ընդամենը 2 տարվա կյանք ունեցավ, բայց առաջին հանրապետության հիմնադիր հայրերը անհեռանկար գործերով չէին զբաղվում, այլ հայոց նոր պետականության հիմքերն էին դնում։ Միայն առաջին հանրապետության գոյության շնորհիվ էր, որ Հայաստանը խորհրդային միության կազմում ընդգրկվեց որպես լիարժեք միութենական հանրապետություն, և միայն այս կարգավիճակի շնորհիվ էր, որ Հայաստանը կարողացավ անցնցում դուրս գալ ԽՍՀՄ կազմից և ստանալ միջազգայնորեն ճանաչված անկախ երկրի կարգավիճակ։ Ասել է, թե առաջին հանրապետության հիմնադրումը պսակվեց 3-րդ հանրապետության հռչակմամբ, փառավորվեց Արցախյան պատերազմում մեր ժողովրդի տարած հաղթանակով, և աշխարհահռչակվեց ոչ բռնի, թավշյա ժողովրդական հեղափոխությամբ։ Եվ ահա, հայ ժողովուրդը, Հայաստանի քաղաքացին այսօր տոնում է առաջին հանրապետության 100-ամյակը, և հայ ժողովուրդը, Հայաստանի քաղաքացին ապրում է իր քաղաքացիական պատմության ամենափառապանց էջը, երբ երկրում հաստատված է ժողովրդի անշրջելի իշխանություն, և այլևս երբեք
ոչ ոք չի համարձակվի բռնանալ ժողովրդի կամքի վրա, այլևս երբեք որևէ մեկը չի համարձակվի ժողովրդին նվաստացնել ընտրակաշարքի, վարչական հարգանդրանքի կամ որևէ այլ միջոցով հայ ժողովրդի վերածնունդն ու թռիչքը կասեցնելու, ժողովրդի հույսն ու լավատեսությունը կոռուպցիայի ու ամենաթողության մեջ խեղդելու ցանկացած փորձ կարժանանա ջախջախի չակահարվածի եւ Հայաստանի Հանրապետության հաղթական քաղաքացին այլևս երբեք թույլ չի տա պետականության կամ քաղաքացիության կորուստ, ինքնիշխանության եւ իրավունքի կորուստ, հավատի եւ լավատեսության կորուստ Հայաստանի Հանրապետությունը երկիր մոլորակի վրա պետք է գոյություն ունենա հավիտյան, Հայաստանի դրոշը պետք է հավիտյան ծածանվի, խորհրդանշելով մեր ոգին ու հպարտությունը, մեր ազատությունն ու ինքնիշխանությունը։ Եվ մեզ համար այսօր պատմական աննախադեպ հնարավորություն է ստեղծվել դառնալ մեր ժողովրդի հազարամյա ցավերի դարմանողը, անփարատելի սքի ամոքիչը, դարավոր երազանքների իրականացնողը եւ ժամանակակից սերունդը, որպես առաջին հանրապետության հիմնադիր հայրերի, բաշապարանի ու սարդարապատի հերոսների ժառանգներ պարտավոր է ստանձնել եւ ստանձնում է պատմական այդ առաքելությունը։ Եվ ուրեմն կեցե հայ ժողովրդի հաղթանակների մայիսը, կեցե բաշապարանի, Ղարաքիլիսայի, սարդարապատի հերոսները, կեցե առաջին հանրապետության հիմնադիր հայրերը, եւ ուրեմն կեցե ազատությունը, կեցե Արցախի հանրապետությունը, կեցե Հայաստանի հանրապետությունը, կեցենք մենք ու մեր երեխաները, որ ապրում ենք ու շարունակելու ենք ապրել ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Սիրելի ժողովուրդ, սիրելի զինվորներ, սպաներ, շնորհավորում եմ բոլորիս Հայաստանի առաջին հանրապետության եւ մայիսյան հերուսամարտերի 100-ամյակի առիթով։ Փառք Հայաստանի հանրապետությանը, փառք Հայաստանի զինված ուժերին, հուրա, հուրա։